Արենքնազ Մանուկյանը ասում է պետքա քրեականացնել սուտը այն ֆոնին, որ քիչ առաջ ես հայց եմ ներկայացրել իր դեմ սուտ խոսալու հետ կապված եւ Տիկին Մանուկյանը, որը որ վերջին 3 ամսվա ընթացքում 4 նախադասություն տարբեր տեղերում տեքստի դնելով 4 ամիս է կարթում, ասֆալտը Հունաստանը բուկմեկերական գրասենյակ էին, ես չեմ հիշում, մի որ կպատմեմ ձեր ղեկավարի նույն հունական կրզում պատմությունները ուղղակի չեմ ուզում շատ անձնական դաշտ մտնել, այնց հետաքրքիր բաները ինքն պատմում, ուղղակի չեմ իջնի այդ մակարդակին։ Եվ դուք դատարանում պատասխան կտաք, եւ դատարանը վստահում Ձեզ կպարտավորեսնի գալ ստեղ այդ նույն թղթով երևիթը, ուղղակի տեքստի տեղերը կփոխեք եւ ներերեցում կխնդրեք, տեղում քիչ խոսացեք, դուք դրա իրավունքը ճունեք հարգելի ադատավոր։ Ուրեմն, ինչ վերաբերում է վիրավորանքներին, այո, առաջ հետաքրքիր բաներ կատարում, երբ որ դահլիճում նստած էին քրեական հեղինակություններ, Հայաստանի Հանրապետությունում, երբ որ ինչ-որ մեկը Սեր Սարկիսյանի հետ կապված բաներ ասում, գնում էին Պազեսդում, ապտակում էին, հետո էլ դահլիճում ասում են, դե լավ, հələ մենք ասենք, դա ոչինչ, բայց դու ինչ էի ավունք ունես, դու մշակութային մարտես տեսնես բաներ էս անում, հիմա տես բաներ իհարկե չկա մեզ մեղադրում են ասում են մենք իբր ատելության խոսք են ասել լավ բա մենք երբ որ ընդդիմություն ենք ինչի սերս արքսյանի ընտանիքի անդամների անունները չգիտենք ու չենք ասում լավ ինչի մենք մականունավոր падգամավորներին մականունով հարապարակային չենք դիմում ուղակի հեղափոխությունից հետո այն գաղջը որը որ, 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 որ կար որոշեց այդ լուսավոր баնը որը հայաստանի հանրապետության մեջ տեղի ունեցավ իր գաղջով լցնին իրա ապելությամբ լցնի մատի այսպես ասած փատատան վերցնելով ինչ որ քաղաքացիների կողմից խիստ բացասական դեպքը որի հետ հաջա խոսվում են այդ դագաղներ, լենթեր եւ այլը որը ես անձամբ այդ օրը քննադատել եմ բարձացային տենց մատի բարթարացում որպես վերցնելով սկսեցին ապելություն, հա սկսեցին իրար այդ լրատվամիջոցներ գնել եւ բանանել այդ ապելությունը տարածել Դահլիճում նստած ասում են, եկեք դատա ապարտենք, այդ այդ այտենց բան չի։ Գևա Մանուկյանը սեռական բնույթի հայועանքներա գրում Facebook-ում երկարատև ժամանակ։ Ագնեսա Խամանը մտնում կանց, տակ, գրում, լուրծ, է ին և մնացած մարդկանց նկարների տակ վիրավորանքներա գրում։ Լուրջ, դուք եկել եք ստեղ վիրավորանքից էք խոսում և ասում եք, որ դեպի այդ բան չի, ա, մենք բան չենք, oare մենք հենց այստեղը ասեցին չի ասեմ ի՞նչ։ Ուրեմն ակնհայտա, որ երկակի այդ խնդիրը կա։ Եթե դուք ելեք դրա մասին խոսում, ենք էլ ենք դրա մասին խոսում։ Երկակի կա։ Ինչ ազգային ժողովը աշխատում է, անդիմությունը ինչով է զբաղված։ Քանի օր էս դրական նախաձեռնություն ունեք։ 3 4 5, էս 6, եկեք էստեղ վիրավորանք է, ամբողջ մեր քրիվների պատճառը քողարկված վիրավորանքն է։ Պարոն Վարդանյան, եթե դες թվումա, որ Ձեր գեղարվեստական, ձևակերպ դուք ինձ մի ասեք, ես ինչ ձևով խոսեմ։ Հարգելիս Այդ ժամանակ անցել է, որ դու կարող եք ինչ-որ մեկին մի բան ասեք։ Եվ վեց դես թվում է, որ դու կարող եք գեղարվեստական ձևակերպումով խողարկված վիրավորանքներ հնչեցնել, եւ դրա պատասխանը չի լինելու, դու շատ սխալվում եք։ Այդ բանը պետք է դաثارեցվի, եւ դու փաստեցիք, որ դրա անհրաժեշտությունը կա, շնորհակալություն, որ դու կապացուցեցիք հակառակը։ Շնորհակալություն, հարգարժան նախագահող, հարգելի падգամավորներ եւ գեղարվեստներ։ Կուտ տվեք ողջունել այս նախաձեռնությունը։ Պատիվ ունեմ քမ္բակցության կոգմից առաջարկվող այս նախագիծը շատ կարևոր է, որովհետև այս իշխանությունները չեմպիոն են։ Առանց հանրության հետ քննարկելու, առանց ժողովրդի հետ քննարկելու որոշումներ կայացնելու։ Դրա վառապացույցը նոեմբերինի կապիտուլացիան է։ 2018 թվականի օգոստոսի 17-ին ասում էին 3 միլիոն վարչապետ կա։ Իսկ նոեմբերին 9-ին առանց 3 միլիոն վարչապետի հետ որևէ մեկի հարցնելու ստորագրեցին խայտարակ կապիտուլացիան։ Երկրորդը՝ 1 տարի մնացում էին Պարտուղական Փաթեթ եւ չէին ասում հասարակությանը։ 2019 թվականի ապրիլից Հայաստանին ներկայացվել է բանակցային փուլային տարբերակ։ Իս դրա մասին մենք տեղեկանում ենք Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովից 2020 թվականի ապրիլին։ Հաջորդ կարևոր փաստը, որ այս մարտի քարտակին քաղաքականություն չեն կարողանում վարել։ Տանը նստած Էրդողանից են իմանում, որ Նիկոլ Փաշինյանը Վրաստանի վարչապետի միջոցով հանդիպում է Մուրացելին։ Բազմաթիվ են օրինակները։ Եթե լիներ պարլամենտական վերահսկողություն, կարող էին ասել, որ տեղյակ են եղել, որովհետև մեր հասարակությունը միջօրës post factum-ում իմանում սրանց аналиtics-երի մասին։ Այսօր Հայաստանն ու Արցախը գործան քննդիր ունեն։ Իսկ այս ամերիկ գղավորը սրանց հանցավոր հանց հանց անգործությունն ու դիվանագիտական սխալներն են եղել։ Նախ ուզում եմ հիշեցման կարգով ասել, որ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերգեյ Սարկսյանի նախագահության օրոք 2005-2009-ից 2013 թվականներին Յակոմիսկի խմբի համանախագահ երկրների Ֆրանսիայի, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների հինգ հայտարարությունը ելել է որտեղ իթիվս հիմնարար սկզբունքների եւ ինկտորոշման իրավունքի պարտադիր իրացման սեվոս սպիտակի վրա գրված է եղել նաեւ բանակցային ֆորմատի չփոփոխվող գաղափարը իսկ ինչիանում այս ժամանակվա հակաՂարաբաղյան շարժման առաջնորդը նա գնում է Ստեփանակերտ եւ ականջա հաջող հայտարարություն է անում որ միչեւ արցախը չվերադառնա բանակցային փուլ չմասնակցի ոչ մի հովանդակային քայլել չի անելու Հաջորդը Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը ասում է որ Հայաստանի իշխանությունները թեժաստում են ներքաղաքական իրավիճակը Հայաստանում իսկ Վարչապետի աշտոնին ապահակարության սկզբունքով հայտնվածը ձերքի առնելով ասում է շոկա փոգադապտացվեն հիմա դա օկնեց Արցախի հարցին դա հայաստանի դիրքերի ամբրապնդմանը օկնեց եւ որը ամենակարևորն է մենք տեսանք թե ով ինչին ու ո՞նց խելո կադապտացվեց Կամса հայտարարում են, որ բանականությունը սկսում է իր 0-ական կետից, զրոյական կետից։ Եթե դուք գտնում եք, որ նա նախտին իշխանությանն կտնու, եք գտնում, ապա չարաչար սփխալվում եք։ Այդ զրոյական կետը ինքը զրոյացնում է համանախագահ երեք երկնների տասնամյակների ամբողջ գործունեությունը։ Եթե այս օրենքը այս ժամանակ աշխատեր, ստաս տիփաս կրիներ լսել ռոբերտ քոչարյանին սերս արքսյանին էդվարդ նալբանդյանին այլ ոչ թե ասել ես գնացել եմ որ ալիևի հետ խոսել եմ անամ, թասկում, ին, որ պես իմանամ բովանդակությունն ու էությունը պատերազմի ընթացքում հայտարարում էին որ 튀րքիան եւ ադրբեջանը ցեղասպան քաղաքականություն են վարում իսկ հիմա քաղաղություն են խարوزում այդ ինչա փոխվել Էջերասպանությունն են ճանաչել, Շուշին են հայկական ճանաչել, Արցախի ինքնորոշման իրավունքն են ճանաչել։ Դիվանագիտական ոչ մի բան չի բանեցրել։ Հոկտեմբերի 19-ից 20-ին Վլադիմիր Պուտինի պատերազմը կանգնեցնելու առաջարկից հրաժարվել է։ Ռուսաստանի նախագահը 2020 թվականի նոեմբերի 19-ի 7-ին ուղիղ ասել է, որ այդ պայմաններում Շուշին ու շրջակայար շրջանները մնում են հայկական ուժերի վերաստողության տակ։ Իսկ զայրրանից հրաժարվել է։ Կարող է ինչ-որ տեղից զանգ է ստացել։ Կարող է ցույց են տվել։ Ավելին, հոկտեմբերի 19-ին սա արդեն իմացել է, որ մենք գնում ենք դեպի պարտության։ Դա նա հայտարարել է արտախորթարական ուժերի այդ հատիման ժամանակ։ Պայմանավորվելով, որ գնում ես դեպի պարտություն, ոչ մի տեղից էլ օգնություն չունես։ Քez առաջարկում են հազարապատիկ ավելի լավ առաջարկ որով շուշին մնում էր հայկական, որտեղ մեզ էր մնում էր Ղազանչեցոցն ու խաչը, որտեղ թուրքական քահանան չեր մտնում, որտեղ փուրքական ռեմոնտ չէին անում, որտեղ Արցախ գնալու ճանապարհին չէի լսում թուրքական բայաթին ու ուղوامը։ Չնայած դու չես գնացել, դու ի՞նչ իմանաս։ Սիրելի հայրենակիցներ, մեզ համար ամենաողբերգական իրավիճակը եղավ նայե պատերազմից հետո, եւ շարունակվում է նայով այսօր։ Սա ստորագրեց Կրկնակի կապիտուլյացը հունվարի 11-ին որտեղ ոչ մի խոս չկար ղերիների մասին։ Իսկ նրա խոսնակը հունվարի 10-ին հայտարարում էր, որ հայկական դիվանագիտական գղխավոր հարցը ղերիների վերադարձն է։ Իսկ մենք տեսանք, որ հունվարի 11-ին սա խոնարհաբար ստորագրեց մի փաստաթուղթ, որտեղ նույնիսկ գրված չէ ղերի բառը։ Սրանց օրոք ծնել բանակցությունների, սրանց օրոք գնալ ճամանագծման եւ սահմանազատման դա նշանակում է նախապատրաստվել երրորդ հանդրաբեդության հուզարկավորությանը։ Սրանց մասը կումեմ բացառապես Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը։ Նույնիսկ Ալիևի եւ Նիկոլայ Սպիշրայթերի ճառագիրն է նույնը մարդը։ Սրանց երկուսի հայտարարությունները բառ առ բառ համընկնում են։ Սիրելի այրնակիցներ, հասարակած տնից, եթե մեկ մարմնավաճար աշխատանքի չգαλλի, այդ տունը չի փակվում։ Սրանցից մեքի հրաժարականը մեզ ոչինչ չի տալու մեր գլխավոր նպատակը պետք է լինի հենց այդ տունը փակելը մեր գլխավոր նպատակը պետք է լինի սրանս քաղաքական դաշտից քոքահանանելը եւ վերջում գեցեն